Ամալիա Հովանիսյան իր Look and Face հաղորդման շրջանակներում հյուրընկալել է երգիչ դերասան Արամեն Պետրիին։ Star News-ը հետևել է անկեղծ զրույցին, որի ընթացքում երգիչը խոսել է մի շարք թեմաների մասին, այդ թվում շոու-բիզնեսի ներկայացուցիչներին ուղված քննադատությունների, համացանցում առկա բացական մեկնաբանությունների մասին։ Զրույցի ընթացքում խոսվեց քաղաքական հայացքներով կիսվել-չկիսվելու, ուղղորդելու և լռելու, ինչպես նաև երկու դեպքում էլ քննադատվելու մասին։ Արամը նշեց, որ բարդ է, քանի որ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող ցանկացած իրավիճակի ժամանակ թիրախավորվում են առաջինը շոու-բիզնեսյան ներկայացուցիչները, անկախ խոսել չխոսելուց։ Հիշում եմ, որ Սուրմալուի դեպքերից հետո չհարկեցի համերգս, այդ գրառումս այնպես տարածվեց, որ ես ուզում էի հարցնել. Լավ, ես ինչ ասեցի, նորմալ բան եմ ասում, ասում էին հալալ այս տղուն, բայց ախր այդ նորմալ է, ժողովուրդ, այսինքն ոչ մի հերոսական քայլ չկար այդ ամենի մեջ։ Արամը խոսելով համացանցում առկա մեկնաբանությունների մասին նշեց հետևյալը. Մեկնաբանությունները համացանցում աբսուրդի մոտեցող իրավիճակը, կամ պիտի պոպկորնը վերցնես ուղեղը տանջատած կարդաս, կամ պետքա գցվես։ Այդ մեկնաբանությունները պետք չի կարդալ, ես հիմա խոսում եմ բոլորի սաննից։ Մարդիկ կան ընդհանրապես չեն խոսում սրա մասին, գժվում, գնում են այս երկրից, ասում են, այս նեգատիվն էլ հաճելի չէ։